Բարևձ սարգելի հայրենակիցներ, ես բժշկ Օյան Ժլայչի Գյուզյանն եմ, շարունակում եմ իմ առողջապահության վերաբերյալ հաղորդաշարը։ Հարգելի բարեկամներ, այս շաբաթ ես ուզում եմ խոսել որոշ հարցերի շուրջ, որոշ հարցերի, որոնք դուք եք ուղղորդել, որովհետև շաբաթվա ընթացքում և դրանից էլ առաջ հաճախ հարցեր են տալիս ինձ, որոնք իհարկե տվյալ անձի կողմից են տրված, բայց իրականում հնարավոր է, որ շատ ավելի մարդիկ հետաքրքրված լինեն։ Դրա համար այսօրվա հաղորդումը ուզում եմ երկու մասի բաժանել։ Առաջի մասում խոսել այն հարցերի շուրջը, որ դուք տալիս եք ինձ, շատ կոնկրետ հարցեր են, և դրանից հետո խոսել ավելի լայնածավալ հարցի շուրջը, որի համար միտք առաջացավ ինձ մոտ այսօր, երբ առավոտյան իմ հիվաններից մեկը եկավ ինձ մոտ, և նա մի անհանգստություն հայտնեց ինձ, որի հետևանքով որոշեցի, որ ես այսօր դրա մասին կխոսեմ։ Ինչևէ, ուրեմն ես գրանցել եմ այդ հարցերը, որ դուք ինձ ուղել եք հեռախոսով կամ նույնիսկ տեքստի միջոցով կամ Facebook-ում առանձին Messenger-ով հարցեր եք տալիս։ Ուրեմն Երևանից ինձ հարց է տալիս մի կին, ավելի շուտ ոչ թե հարց է տալիս, այլ տեղեկացնում է մի կին այն մասին, որ իրեն աստման մեծապես ուրեմն լավացել է, և դրա մասին դա արդեն իմ 4-րդ հիվանդն է, հետաքրքիր է, որ այդ 3 հիվանդներ կան Երևանում, որոնց աստմայով եմ ես զբաղվում, ես ինքս չեմ զբաղվում, ուղղակի ուղարկում եմ դեղամիջոցներ, որոնք հրաշալի, ընդամենը $20 արժի տուփը, և հրաշալի օգնում է։ Այսօր առավոտյան հիվաններիցս մեկը տեղյակ պահեց, որ իր ազգականուհին, որը Երևանում է գտնվում և որի համար ինքը գնում և ուղարկում է, ևս ասում է, որ իր աստմատիկ վիճակը բավականաչափ փոխվել է, ես շատ ուրախ եմ, այնպես որ մարդու բուժումը պետք չի անպայման լինել շատ թանկ։ Աստմատիկներ, խնդրում եմ, կարող եք դիմել, ես ձեզ կարող եմ տալ այդ միջոցը, և ձեր բժշկի հետ էլ կարող ենք խորհրդակցել, դա չի նշանակում, որ դուք ալբուտերոլը կամ մյուս բաները մի կողմ եք շպրտելու միանգամից, բայց այն, ինչ որ ես ձեզ տալիս եմ, բուժման պրոցես է, ոչ թե bronchodilator և այլն, որ ուղղակի ժամանակավորապես ձեզ շտկի, ավելի շատ ուղված է վերջնական բուժման համար, այնպես որ արդեն 3-րդ մարդը գոնե Հայաստանից տալիս է նույն պատասխանը, որ լավ է զգում, բավական պրոգրես կա։ Մի կին էլ կար, բժիշկ էր, ինքն էլ իր համար էր ուզում, արդեն ես 1 տարի այդ կնոջից լուր չունեմ, որովհետև ինքը շատ մեծ օգնություն եղավ իրեն համար, և կարծում եմ, որ արդեն ամբողջապես շտկված է վիճակը։ Ուրեմն երկրորդ հարցը, դրա մասին վերջացեցինք, երկրորդ հարցը ինձ հարցնում են, արդյոք ես բանկաներ դնում եմ, իհարկե դնում եմ, գիտեք ինչ, կան բժիշկներ, այսինքն ասեղնաբուժներ, արևելյան մասնագետներ, որոնք ուղղակի խորացած են, անպայման բոլորին ուզում են բանկաներ դնել։ Ես, դե գիտեք, ես մի մասնագիտություն չունեմ, ես մարդկանց նայում եմ տարբեր կողմերից, դրա համար իմ կենտրոնը կոչվում է holistic medicine, այսինքն ամբողջականության մեջ եմ նայում մարդուն, և նրա ֆիզիկական, և մտավոր, և հոգևոր, և էմոցիոնալ, և զուտ այդ սպիրիտուալ, և սոցիալական, ինչ որտեղ նաև սոցիալական աշխատող եմ դառնում, մտածելով, թե ինչքան ձեզ պետք է, ասեմ, վճարեք, շատ ցածր գներ, ինչով կարող եմ օգնել ձեր ինշուրենսների բաների հարցերով, այնպես որ ես միայն բանկաներ չեմ դնում, բնականաբար, բայց դնում եմ բանկաներ այն մարդկանց համար, որոնց պետք է։ Օրինակ, մի երեխա, որ OCD-ով էր տարապում, չգիտեմ ինչու, մի 14 հատ բանկա էին դրել իրեն վրա, չգիտեմ այդ բանկաներով OCD-ն ինչպես էին բուժելու, OCD-ն դա obsessive compulsive disorder է, երբ մարդ կենտրոնանում է, ասենք ինչ-որ մտքի վրա, համապայման պիտի մի բան ձեռք տա, կամ շորերը դասավորի որոշակի ձևով, կամ ուշադրություն դարձնի, թե ինքը ոնց է բռնում, տարապի, թե ինչպես է բռնում, այսինքն կպչուն մտքերի, թե բանկաներ այդ կպչուն մտքերով ինչպես պիտի բուժեին, չգիտեմ, ինչևէ, բացի բանկաներից, ասեղներից, բացի պատրաստի բուսական միջոցներից, նաև բնականաբար ես գրում եմ ֆորմուլաներ, այսինքն դեղատոմսեր, երբ իմ
ինձ համար անհրաժեշտ ինֆորմացիան հավաքված է, ես կարող եմ գրել տվյալ մարդու համար դեղատոմսեր, որի մեջ ընդգրկված են բույսեր։ Օրինակ այսօր ես երեկոյան, երբ վերջացնեմ այս հաղորդումը, երբ դասել ունեմ անելու, պետք է այդ հիպնոթերապիայի հետաքրքիր ուրեմն բան կա, որ ձեզ հետ կկիսվեմ մի օր հավանաբար դրա շուրջը, պետք է նստեմ և գրեմ իմ հիվաններից մեկի համար դեղատոմս։ Այդ կինը շատ առողջ մարդ է, ուղղակի սա էլ զգուշացնեմ ձեզ, որ երբեմն կարող է այսպիսի բաներ լինել։ Այս կինը Իսրայելում գնացել է և ատամները, իմպլանտներ է արել, շատ լավ ատամնաբուժի մոտ։ Գիտեք, պրոբլեմներ կարող են բոլորի մոտ էլ լինել։ Դժվախտաբար իմպլանտներից մեկը դնելու ժամանակ անհաջող է դրվել և հետո նկարը, երբ որ նայում ես, ներվը ուղղակի այսպես ատամը սեղմել է ներվի վրա, հա։ Եվ դեմքի մի մասը նախ չէր զգում, թմրած էր, ցավեր ուներ, ասեղնաբուժությամբ հիմա ամբողջովին վերականգնվել է, ուղղակի երբեմն մի փոքր թմրածություն, մի երկու փոքրիկ կետերում է լինում, դա էլ իհարկե կանցնի, կգնա։ Բայց այս ընթացքում, երբ նա եկել էր դրա համար, մի շաբաթ առաջ ինքը խոսեց այն մասին, որ իրեն ձվարաններում, թեպետ ինքը արդեն 3 երեխա ունի և արդեն դաշտանային այդ ցիկլերը իրեն մոտ կանգնած են, բայց ժամանակին իրեն մոտ հայտնաբերվել է կիստա, և սա կոմպլեքս կիստա է, իր ձվարանի վրա ուրեմն կա կիստա, որը բազմաթիվ կիստաների միացում է։ Եվ տարիներ շարունակ չափսը չէր փոխվում, բայց հիմա սկսել է մի փոքր փոփոխության ենթարկվել։ Ես սպասեցի, մինչև իր բոլոր թեստերը արվեցին, տեսանք, որ հորմոնալ խանգարումներ չունի, և ուրեմն ես այսօր պետք է երեկոյան իրեն համար գրեմ դեղատոմս, որպեսի դեղատունը պատրաստի 30 օրվա համար բույսերից պատրաստված ուրեմն եփուկ, որպեսի դա լինի, այսինքն նաև բույսերով կարելի է պատրաստի բան տալ, ինչպես որ աստմայով այդ հիվաններին, որ Երևանում են գտնվում, և կարելի է անհատական դեղատոմս գրել կոնկրետ մարդու համար, դա էլ եմ անում։ Բնականաբար ասեղնաբուժություններ եմ անում, բայց անում եմ ոչ միայն սորական ասեղնաբուժություն, դասական ասեղնաբուժություն, այլև ասենք տվյալ անհատի հետ կապված կարող է օգտագործեմ և ստեղծեմ կոմբինացիաներ ականջի ասեղնաբուժության։ Ես վերջերս մեր ստուդիան արդեն բարեկարգված է այդ իմաստով, ես հնարավորություն ունեմ հետագայում բերելու իմ լեփթոփը և ձեզ այս բաները բացատրելուց նաև նկարներ ցույց տամ, որպեսի դուք ավելի պատկերավոր կարողանաք նաև հասկանալ։ Ես շնորհակալ եմ, որ ստուդիան բոլոր պայմանները տալիս է և հետագայում մենք դա կանենք։ Ուրեմն ոչ միայն ականջի ասեղնաբուժությունը կարող է մարմնի ասեղնաբուժության հետ միացնեմ, այլև ասենք օգտագործեմ մեծ մասնագետների դարերի ընթացքում ձևավորված ուրեմն որոշակի մասնագետների մոտեցում, երբ կարող է ասենք երկու ասեղ օգտագործես որևէ բանի համար։ Օրինակ, ես այս շաբաթվա մեջ մի քանի հոգու վրա դա արեցի մեջքի ցավի համար, բայց քրոնիկ հիվանդների սրացում էր, բայց ունեցել եմ հիվանդներ, որոնք եկել են սուր վիճակում, շատ արագ զարգացող սուր վիճակում, և երկու ասեղ դնելով, մեկը ձեռքի ափի մեջ, մեկը այս քթի տակ, մեկ վերին, մեկ երրորդի հատուկ ուղղությամբ, և քայլելով այդ ցավը վերանում է։ Ինչ եմ ուզում ասել, որ և դասական ասեղնաբուժություն եմ անում, և նաև անում եմ ասեղնաբուժություն, երբ ես կարող եմ տարբեր մոդելներ վերցնել, հա, տարբեր մոդելներ, դեմքի միայն մոդելը, կարող եմ ձեռքի ափի մոդելը վերցնել, ոտքի տակի ռեֆլեքսոլոգիան կամ ասենք ականջինը կամ միացնեմ այդ բոլորը իրար հետ։ Խոսելով բուժականի մասին, պետք է ասեմ, որ նաև ունեմ մարդիկ, ովքեր գալիս են կոսմետիկ ասեղնաբուժության համար, իհարկե, երբ արդեն տարիքը բավական անցած է, այնքան հեշտ չէ մկանները կամ մեկը նիհարել է շատ կամ
ունի Bell's Palsy-ի անցկացրել, պրոբլեմներին անցկացրել եւ մկանները բնականաբար շատ թուլացած են, խոսքս վերաբերվում է այնպիսի մարդկանց, որոնք 35-ից հետո, 40, 45, 50, ասենք իմ տարիքի դեռ մենք կարող ենք աշխատել այդ մկանների եւ այդ կնճիռների վրա լրիվ բնական միջոցներով եւ հատուկ մասկաներով եւ այլն կոլագենի կամ ասենք խխունջի, լորձի կամ սև խավիարի եւ այլն այսպիսի ուրեմն մասկաներով եւ շատ նորմալ գներով իդե։ Որի ժամանակ ես երբ անում եմ կոսմետիկան եւ անում եմ ուրեմն մարմնի ասեղնաբուժություն։ Հետո օգտագործում եմ նաեւ մոքսա։ Մոքսան դա մի մեթոդ է, կան մարդիկ, ովքեր միայն մոքսայով են օգտագործում, բայց ես սիրում եմ բոլոր մեթոդները իրար հետ օգտագործել։ Մոքսան դա որոշակի բույս է, որ ունի ջերմաստիճանի առաջացման, երբ այրում ենք մեծ ջերմաստիճանի հասնելու ուրեմն ընդունակություն։ Եվ կարող է, օրինակ ասենք, եթե ինչ-որ ներքին սառածություն կա կամ խնդիրներ կան, կամ մարդը սառ, ասենք ոտքերը հենց մի քիչ սառում են, լուծ է լինում, կամ երիկամները մի փոքր, ասենք, ցուրտ է լինում, մեջքի ցավ է լինում եւ այլն, այդ մոքսան բույսը դնում ես հատուկ ուրեմն ամանների մեջ եւ տեղավորվում է վարվող, այդ տեղավորվում է որոշակի բարձության վրա, որ մաշկին ամչապես չի կպչում, եւ այդ այրվելու ընթացքում կա ծխով, կա անծուխ։ Ես ծխովը չեմ օգտագործում, որովհետեւ այնպեսի հոտ կլինի, որ եւ ինքս էլ չեմ կարող դա շատ տանել, ուրեմն անծուխը կա, դա թափանցում է տաքությունը մարդու մարմնի խորքը եւ առաջացնում է այն անոթները լայնանում են, շրջանառությունը լավանում է եւ տաքանում է ներսից, եւ երբեմն կարող է մեկ անգամից անելով այդ հարցերը լուծվեն, այսինքն կարիք չլինի ոչ դեղերի, ոչ հատուկ ուրիշ միջոցների։ Այդ մոքսան իմ ջահել շատ հետաքրքիր է, կարելի է դնել եւ ասենք ասեղների վրա հագցնել, ես առաջ հաճախ էի օգտագործում, հիմա այդքան չէ։ Գիտեք ինչ, երբ դու սկսում ես փորձ ձեռք բերել, երբեմն այդ շատ իմացածից հետո սկսում ես կամաց-կամաց մաղել եւ որոշակի բաներով զբաղվել, բայց ունենալով այդ գիտելիքը, որ հիմնական մարդկանց վրա կարող ես աշխատացնել սրանք, իսկ ասենք ինչ-որ շատ հատուկ դեպքերում կարող ես լրացուցիչ բաներ անել։ Մոքսայի մի հրաշալի օրինակ է, երբ արգանդային արունահոսություն է լինում, օրինակ ես կարող եմ հպարտությամբ ասել, որ ներառյալ ինձ մի շարք կանանց արգանդները հեռացնելուց փրկել եմ, ինչու համար, որովհետև եթե կանայք ասենք ֆիբրոմաներ ունեն, միոմաներ ունեն կամ ինչ-որ խնդիրներ ունեն եւ արունահոսում են, ոտքի բութ մատի անկյունում կետ կա, մոքսան պատրաստում ես, այնտեղ ավելի բամբական նման է եւ այրում ես 9 անգամ, 7-ից 9 անգամ այրելուց այդ արունահոսությունը դադարում եւ կարող է ընդհանրապես չկրկնվել։ Դե պատկերացեք, մարդը անեմիկ է, անթատ արունահոսում է եւ հետո իրեն ասում է, որ պետք է վիրահատվել։ Վիրահատվելը միշտ էլ կա ու կա, այսպես ասենք, հա, բայց արդեն հետ դաշտանային տարիքում կինը, երբ սկսում է արգանդը կնճռոտվել եւ արդեն ֆունկցիաները անցնում են, ցանկացած վիրահատություն վիրահատությունն է, վիրահատությունը պետք է լինի վերջին բանը, որ պետք է արվի, հա, պետք է միշտ կարողանալ ապահով ձևով, հա, ապահով ձևով շատ կարևոր բառ է, եթե մարդու կյանքին վտանգ չի սպառնում, անել ուրիշ բաներ, հետո նոր արդեն անցնել վիրահատության։ Վիրահատությունը չպիտի լինի առաջին որոշումը բոլոր դեպքերում, հա։ Իհարկե կան դեպքեր, երբ վիրահատությունը անմիջապես պետք է, ես դրա մասին չեմ խոսում։ Ունեմ, ինչպես ասեցինք, մոքսա եմ անում, ինձ հարց են տալիս, արդյոք ես կոնսուլտացիա անում եմ, իհարկե անում եմ, բարեկամներ, 40 տարվա ընթացքում, երբ դու ասենք 4 ինստիտուտ ես ավարտում, դու բնականաբար ունես պարտականություն մարդկանց հանդեպ, հա, երբ դու գալիս եք ինձ մոտ ուղակի ձեր առողջական խնդիրների մասին քննարկելու կամ ուղղություն ստանալու, օրինակ ինձ հաճախ ինձ մոտ գալիս են, երբեմն իհարկե առիթից օգտվում են եւ ես դրան չեմ նեղանում, իհարկե ասենք ամուսիններով են գալիս, կնոջ ասեղներ եմ դնում կամ մայր եւ աղջիկ են գալիս, մորը ասեղներ եմ դնում, այդ ժամանակ
աղջիկը նստած է կամ ամուսինը կամ կինը նստած է մարդու եւ ասում է ժշկույ մի հատ հարց ունեմ ոչինչ կամ թեստերը հետն է բերում ես պրոբլեմ չունեմ իմ հիվանդների ընտանիքի անդամներին այդ պահին ասենք մի փոքր ուղղություն ցույց տամ եթե իհարկե անհրաժեշտություն չկա նորմալ երկար ժամանակ ուրեմն քննարկելու բայց ինձ համար պրոբլեմ չի մարդկանց օգնել եթե իմ հիվանդի հետ ասենք ընտանիքի անդամն է բայց եթե դուք ուզում եք նորմալ կոնսուլտացիա երբ ես ձեր բոլոր թեստերը նայեմ երբ ձեր ամբողջ պատմությունը լսեմ տարիների ընթացքում ինչ է կատարվել ինչեր են արվել եւ խորհուրդ տամ այսինքն մասնագիտական խորհուրդ տամ երբեմն նաեւ խորհուրդ եմ տալիս թե ձեր բժշկին ինչպիսի հարցեր տակ խորհուրդ եմ տալիս կամ գրի եմ առնում թե ձեր բժիշկը ինչի վրա ուշադրություն դարձնի կամ ինչ թեստեր լրացուցիչ անի բանրանումն է որ ես չեմ վայր դնում ձեր բժշկին ուղղակի ձեր բժիշկը չունի այն ժամանակը որը ես ունեմ ես այդ ժամանակը ձեր վրա դնում եմ իմ կլինիկան է ես քանի ժամ ուզում եմ մարդու հետ խոսում եմ խնդիր չունեմ աշխատում եմ 7 օր աշխատում եմ առավոտից մինչև գիշեր որքան որ ժամանակ պետք է հիվանդի հետ կարող եմ տրամադրել Եվ այդ ժամանակ իհարկե այդ կոնսուլտացիաները լինում են։ Ձրի կոնսուլտացիա չեմ անում, միայն այն դեպքերում, երբ ձեզ արդեն նկարագրեցի, որտեղ որովհետև իմ այդ կոնսուլտացիան հիմնված է տարիների 40 տարվա գիտելիքների, 40 տարվա փորձի, բազմահազարանոց ծախսերի, հա, չգիտեմ, հազարավոր գրքերի, ընտանիքիցս կտրած չգիտեմ 100 հազարավոր ժամերի եւ այլ դրա պատճառով այսինքն դա մասնագիտություն է դա ծառայություն է եւ որի համար ես պետք է վճարվեմ իսկ այն վճարումները շատ շատ մատչելի են այնպես որ խնդիր չկա ուրեմն այս կոնսուլտացիայի համար էլ ասեցի բույսերի համար մասաժ այո մասաժ էլ անում եմ եւ այդ մասաժը նվեր է ձեզ համար ինչու որովհետեւ եթե հիմա անցնեմ մյուս հարցին ու կպատասխանեմ սա կներառվի այդ հարցի մեջ։ Ինձ հարցնում եք, թե արդյոք ես ապահովագրություն վերցնում եմ։ Ես վերցնում եմ ապահովագրություն, եթե դուք այդ բենեֆիտը ունեք։ Օրինակ կան մարդիկ, ովքեր ունեն ապահովագրություն, որի մեջ չի մտնում ասեղնաբուժության բենեֆիտները։ Չնայած ես մտածում եմ եւ անպայման հաշվի եմ առնում արևմտյան բժշկության գիտելիքներս, մյուս գիտելիքները եւ այլն, բայց իմ բուժման մոտեցումը եւ դուք էլ ինձ մոտ գալիս եք որպես ասեղնաբուժի, դրա համար դուք պետք է ունենաք ձեր ապահովագրությունը, որը ծածկում է ասեղնաբուժության ուրեմն ծառայություններ, հա? Դրա համար կա եւ այդ քննման կոդեր եւ ասեղնաբուժություն կոնկրետ անելու կոդեր։ Ես այդ կոդերով կարող եմ ձեր ուրեմն ապահովագրությանը դիմել, հա, վճարման համար։ Բայց պիտի ասեմ ձեզ, որ նաեւ ապահովագրությունը ինձ վճարում է ընդամենը 15 րոպեվա համար։ Եվ որպեսի դուք արժեքը իմ արածի հասկանաք, ուրեմն նրանք վճարում են $41։ Եթե իհարկե դուք co-payment չունեք, որ ավելի պակաս կարող են վճարել, բայց այդ օրվա համար վճարվում է 15 րոպեվա համար $41։ Դե ուրեմն դուք բազմապատկեք դա 4-ով, հա, եթե ես 1 ժամ ձեզնով զբաղվում եմ, պետք է օրենքով պիտի $164 լիներ, հա, բայց եթե դուք գալիս եք ինձ մոտ, ես եւ ասեղնաբուժությունն եմ անում եւ անում եմ մերսումը, մասաժը, եթե պետք է մոքսա եմ անում, պետք է բանկա եմ անում, այդ բոլորը անելով հանդերձ ես չեմ վերցնում մարդկանցից $164, այլ սահմանափակվում եմ այդ ուրեմն $41-ով, եթե դուք ուղղակի մեծահասակ եք կամ անաշխատունակ եք կամ երեխա է կամ եւ այլն, բայց եթե աշխատող մարդ է, խնդրում եմ գոնե իմ մինիմումին հասցնեք։ Եվ իմ մինիմումը իսկապես մինիմում է, երբ ես տալիս եմ զեղչ, այդ զեղչը հասնում է 50-ի այն մարդկանց, որոնք կարիքավոր են։ Այսինքն 40-ը վճարում է ինշուրենսը, 10-ը վճարում եք դուք, այսպես ասեմ։ Բայց եթե մարդիկ առողջ սխալ է, աշխատող եւ այլն մարդիկ են, առաջին անգամ ես վերցնում եմ $85, դրանից հետո $65 եւ նորից դրա մեջ ամփոփվում է ամեն ինչ։
եւ այդ 85 դոլարը դուք վճարելով այդ օրը եւ դուք կոնսուլտացիա եք ստանում եւ քննություն եք ստանում եւ այդ օրը ես անում եմ ձեր ասեղնավորությունը, մասաժը, ներսումը, բանկաները, մոքսան, ինչ որ պետք է։ Ուրիշ վայրերում կարող են իրենք բաժանել տարբեր ուրեմն գործողությունների եւ ամեն մի գործողությունը լրացուցիչ գումար է։ Ես դա չեմ անում։ Ասացի դա, ուրեմն ապահովագրության իմաստով, ասեղնաբուժության համար ամենալավ ապահովագրությունը, ի դեպ ասեմ ձեզ, HealthNet-ն է, որովհետև HealthNet-ը ինքը ծածկում է բոլոր, ինքը անսահմանափակ է, ամիսը 2 անգամ առանց խնդրվելու տալիս են, իսկ եթե պետք է 2 անգամից ավել, ապա ես թղթեր եմ լրացնում ձեր վիճակի համապատասխան եւ դիմում եմ եւ նրանք կարդալով, այսինքն ոչ թե ապահովագրությունը, այլ կա առանձին կազմակերպություն, ինքը կարդում են այդ թղթերը եւ որոշում են, որ տան օրեր, չտան օրեր, բնականաբար իրենք ձեզ չեն տեսնում եւ իրենք են որոշելու, համակարգը այդպեսին է։ Եվ մենք շարունակում ենք։ Anthem Blue Cross-ը ունի 24 հատ տարեկան, այսինքն փաստորեն ամիսը 2 անգամ, բայց կարող է 2-ից ավելի համար ես պետք է օրեր խնդրեմ, բայց եթե տարվա մեջ ասենք 24 հատը լրացավ, այլևս չեն կարող։ Ի տարբերություն ուրեմն HealthNet-ի։ Եվ այսպես Cigna, Scan եւ այլն տարբեր insurance-ներ կան, որոնք վճարում են։ Գալով ուրեմն այդ մասաժի խնդրին, այո, ինչպես ասեցի, այդ մասաժը ձեզ համար նվեր է լինում, որովհետև մասաժի ժամանակ ես դա եւ ձեր մեջքին դնում եմ։ Ի դեպ, եթե դու գալիս եք մի խնդրի համար, որի համար ես կարող եի պարզապես ձեզ պարկեցնել եւ ձեր ձեռքին դնել ասեղներ, ես այդպես չեմ անում։ Ես պարկեցնում եմ փորի վրա, անում եմ ձեր մեջքին, անում եմ ընդհանուր, ինչ որ ձեզ պետք է, ընդհանուր ձեր լավ լինելու համար, բոլոր ներքին օրգանները խթանելով, հետո մասաժ եմ անում, հետո շրջվում եք, նորից եմ դնում, այսինքն իմ ասեղնաբուժությունը ուղղված է լինում ձեր կոնկրետ պրոբլեմին եւ մնացած բոլոր խնդիրներին, որ դուք ունեք։ Հետո ուրիշ ինչ հարց կար, դա մասաժներ, կոնսուլտացիան, ինշուրանսը, ինչ վերաբերվում է probiotic-ին, իհարկե բազմաթիվ հաղորդումներ արվեցին probiotic-ի, դեռ ունեմ, դեռ ճամփաները փակ են, բայց դեռ ես երևի մոտ 20 հատ թե 25 հատ probiotic դեռ ունեմ։ Եթե դուք անպայման ուզում եք probiotic-ը, ինձ զանգարեք, ով որ շուտ զանգարի, նրան կհասնի, մեջը 120 հատ է այդ ցեոլիտը, prebiotic-ը, probiotic-ը, հիշում եք, նարինեն, ինուլինը եւ ցեոլիտը, եզակի բան է, աշխարհում նման բան բացի մեր ուրեմն այդ արտադրությունից չկա, Հայաստանի արտադրությունից չկա, եւ ամբողջ մեխանիզմը, որ ստեղծված է, հրաշալի բան է ինքը։ Ես այդքան շատ չունեմ, այնպես որ եթե դուք ուզում եք, կարող եք զանգարել, գալ վերցնել, քանի չի վերջացել, ես չգիտեմ ճանապարհները երբ կբացվեն, երբ կկարողանանք ունենալ նոր պարծաներ գան, բայց առայժմ մոտ 20-25 հատ դեռ ունեմ։ Հաջորդ հարցը Reishi մասին էր։ Այո, սրա մասին էլ բազմաթիվ հաղորդումներ են եղել, շատ-շատ ենք խոսել Reishi մասին։ Ես ամեն օր օգտագործում եմ, իմ հիվաններից շատերը ամեն օր օգտագործում են։ Հիմա այս ժամանակներում շատ ավելի կարևոր է, նույնիսկ կորոնավիրուսի այդ բարձր ժամանակներում, երբ բոլորը այսպես խուճապի մատնված էին եւ ինքնամեկուսացման խնդիր էր, դա կարևոր էր պաշտպանվելու համար, իսկ հիմա, երբ արդեն սկսվում են բացվել, խանութները ավելի հաճախ են օգտագործվում, նույնիսկ ինչպես այսօր հիվաններիցս մեկը ճիշտ նկատողություն է այց, ասում է, կազինոները բացում են, բայց վարձավիրանոցը չեն բացում, չեմ ուզում նույնիսկ խորանալ դրա մեջ, հա, բայց երբ վարձավիրանոցները կբացվեն, փոքր խանութները կբացվեն, դպրոցները, մանկապարտեզները արդեն բաց են, այսինքն հնարավորությունը վարակվելու ավելի հավանական է դառնում, այս պահին Reishi-ն ձեզ համար շատ ավելի կարևոր է։ Եվ ուզում եմ մի բան էլ հիշեցնել, որ այդ Reishi-ն, որ ես ինքս եմ պատրաստում, հա, կապսուլավորում, եւ ես գնում եմ ինքս իմ ձեռքով հումքը, բարձր որակի,
իմացածս բանը, ոչ թե ինտերնետի վրա չիմացածս բանը, թե ինչպես են աճեցրել, ինչպես են արել, ինչ եմ ուզում ասել, որ այդ կապսուլներով, որ դրվում է, իմ ընտանիքի բոլոր անդամները պարտադիր խմում ենք մենք, եւ երկու ինքը հատկություն ունի իմուն համակարգի հետ կապված, եթե օտոիմյուն հիվանդություն ունեք, երբ պետք է այդ հիվանդությունը մի փոքր ավելի հանգստացվի, դա օգնում է, եթե իմուն սիստեման պետք է բարձրացվի, օգնում է, այսինքն ինքը ադապտոգեն է, դրա համար ես ընտրում եմ այդ բույսը մնացած բոլոր իմուն սիստեմը ուժեղացնող բույսերի հանդեպ, ինչու, որովհետև կորոնավիրուսի ժամանակ հատկապես, եթե մեկը հիվանդանում է կորոնավիրուսով, իմուն համակարգի եւ կորոնավիրուսի փոխհարաբերությունը ունի որոշակի սպեցիֆիկություն եւ immunostimulation-ը, այսինքն խթանումը կարող է վնասակար լինել, իսկ ration ունի եւ խթանման եւ հանգստացման մեխանիզմ, դրա համար ապահով է, չնայած Չինաստանի ուրեմն բժիշկներից մեկը այդ կորոնավիրուսի զարգացման առաջին պահերին մի միտք արտահայտեց, որ պետք չի, բայց հետագայում հասկացանք, որ խնդիրը ինքը սխալ ձևով էր մտածել եւ այնուամենայնիվ ռեշի կարելի է, եւ դա խոսքը վերաբերում է արդեն հիվանդացած մարդու մասին, իսկ չհիվանդանալու համար միանշանակ նորից եմ կրկնում այս օրերին, երբ արդեն կամաց-կամաց բացվում են եւ կարծես ավելի թուլացել են այդ պաշտպանողական մեխանիզմները, հա, սոցիալական իմաստով, շատ ավելի կարևոր է մեր իմուն համակարգը բարձր լինել, բացի դրանից ապահով է նաեւ երեխաների համար, եւ ես հետեւում եմ երեխաների հետ կապված նորություններին. Ուրեմն UCLA-ի բժիշկներից այսօր առավոտյան խոսում էին, մանկական բժիշկներից, ասելով, որ երեխաների մոտ որոշ դեպքերում հայտնաբերվում է վիրուսի եւ մեկ այլ, ասենք, իրավիճակներ, արտահայտման ձևեր, որոնք ավելի անոթների բորբոքման, Kawasaki սինդրոմ եւ այլն, այդ անոթների վտանգավոր բաներ կարող են լինել երեխաների, որովհետեւ մինչեւ հիմա ասվում էր, որ երեխաները շատ ավելի հեշտ են տանում եւ այլն եւ այլն, ավելի ասիմպտոմատիկ կարող լինել թեթևակի, բայց որոշ երեխաների մոտ ունենում է անոթային այդպես ռեակցիաներ, դրա համար պետք է զգուշ լինել։ Իմ երկու թորնիկներն էլ մենք տալիս ենք, ուտել մեծ թորնիկս ինքը արդեն միշտ գալիս է եւ նա սովոր է 2 տարեկանից խմել, փոքրս էլ 2 տարեկանը անց է, նա եւս նրան ուտելիքի հետ միասին տալիս ենք, որովհետեւ նա գիտակցաբար չի կարող վերցնել։ Ուրեմն դա էլ այդպես, եւ վերջապես նախքան հաղորդում ավարտելը, ասեմ, որ նաեւ ուրեմն ճիշտ ասած, ես եթե ժամանակ ունենայի, որ արդեն չունեմ, ես ուզում էի շատ ավելի մանրամասն խոսել հիպնոթերապիայի մասին, որովհետեւ այսօր իմ հիվանդներից մեկը, որին ես հիպնոթերապիա եմ անում, ինքը ասեց, որ ինչ որ մեկը, որում բուժաշխատող, իրեն ասել է, որ եթե դու հիպնոթերապիայի ժամանակ, հիպնոսի ժամանակ հետո դուրս գալուց հիշում ես, թե ինչ է քեզ ասվել, ուրեմն դա հիպնոս չի եղել, ուրեմն դա բացարձակ հիմարություն է, ես ուղղակի չեմ ուզում այդ կնոջը վիրավորել, դա բացարձակ հիմարություն է, նշանակում է ինքը հիպնոս չգիտի, մարդը հիպնոսի ժամանակ ճիշտ հիպնոսի, էթիկական հիպնոսի, նորմալ հիպնոսի, բուժական հիպնոսի, այն դպրոցի հիպնոսի, որին ես եմ հետևում, դուք հիպնոսից դուրս գալուց շատ լավ էլ հիշում եք, թե ինչ է եղել, ուղղակի մենք ունենք կենտրոնացման խնդիր, երբ որ մնացած աղմուկները, մտքերը եւ այլն կամ կարող են ուղղակի անուշադրության մատնվել, մենք կենտրոնանում ենք որոշակի հարցի շուրջը եւ դուք ուղղակի անտեսում եք բաները, բայց ես ես չեմ դնում այն վիճակի մեջ, որ դուք ոչ մի բան չհիշեք, դա ուղղակի շատ, այսպես ասած, անգետ բան է եւ ինձ միշտ համբերությունից հանում եւ գիտեք հավասարակշռությունից հանում են մարդիկ, ովքեր տգետ ձևով իրենց այդպես շատ ծարա, այսպես ծարակշիռ, այսպես ասած, միտքն են արտահայտում այնպիսի բանի մասին, որ իրենց հասու չի։ Այնպես որ մյուս շաբաթ ես կխոսեմ հիպնոսի մասին, կբացատրեմ, թե ինչպես է դա ձևավորվել, թե այն դպրոցը, որին ես հետևում եմ
էթիկայի ամենաբարձր կանոնների համաձայն եւ մեծագույն ուրեմն հարգանքով ձեր անձի հանդեպ, կբացատրեմ ինչպես է դա տեղ ունենում, բայց դա մյուս շաբաթվա համար։ Ես մինչ այդ ձեզ մաղթում եմ առողջություն եւ եթե հանկարծ դուք խորհրդի կարիք ունեք կամ բուժվելու կարիք ունեք, խնդրեմ կարող եք զանգահարել 818-515-3366 եւ ես ձեզ կարող եմ տեսնել։ Ես աշխատում եմ ամեն օր։ Շնորհակալություն, տեսնում եմ ձեզ։